Kristallayn Համով ջուր պատմական աղբյուրից 11-ից մինչև 4:30-ը ստեղ էր դուք այնուամենայնիվ չկարողացաք խանգարել մեր աշխատանք Չէ մտածի չէին պարոն Կատակ Պարոն Քոչարյան ինչ ինֆորմացիա փոխանցեց եւ արդյոք միայն դիվանագիտական հարցությունում եք պատասխաններ ակնկալել իրենից եւ ինչ պատերազմի օրերի շրջան դիվանագիտական աշխատանքներից եք արդեն ինչ կոնկրետ որ հարցության մեջ է պարոն Մնացականյանը հարցակն Բոլոր ձեզ հետաքրքրող հարցերի մեջ Իսկ նորը չեմ ասել է պարոն Պատերազմի ընթացքում պարոն Մնացականյանը եղել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարը որը ամբողջությամբ իր վերադրված պարտականությունները շրջանակներում գործընթացներում իրականացրել է գործառույթներ որոնք առնչվել են թե բանակցություններին թե հնարավոր պատերազմի հետ կապված խնդիրների դաթարեցման հետ կապված խնդիրներ բազմաբնույթ հարցեր Պարոն Քոչյան Զորաբ Մնացականյանը Պարոն Մնացականյանը մանրամասն ներկայացրել է առաջին փուլով իր պաշտոնավարման ընթացքում դրանից առաջ ինչ բանակցային գործընթաց է եղել 18 թվականի մայիսից, երբ որ ինքը դարձավ նախարար, ինչ գործընթացներ են զարգացրել, մի քանի փուլերով ներկայացրեց բոլոր իրողությունները, ընդհուպ գործընթացներ, որոնք նաև բանակցային գործընթացը եւ վստահելիության մթնոլորտը հակառակ կողմի հետ ինչպես պետք է կառուցվեր եւ այդ բոլոր հարցերին առնչվող նաեւ հարցերը, որոնք հնչեցին, ստացանք պատասխաններ եւ դրա վերլուծումը մենք կներառենք համադրելով թե ռազմական ղեկավարության, թե արտաքին գերատեսչության ղեկավարության, թե հետագայում նաեւ պետության ղեկավարության, Արցախի ղեկավարության, Հայաստանի Հանրապետության վարչապետին լսելուց հետո նաեւ մեր այս ամբողջի մեջ տարբեր մասնակցություն ունեցող պաշտոնյաներին լսելուց հետո ել չեմ ասում այն ծավալի նյութը, որ ուսումնասիրվել է այս ամիսների ընթացքում արդեն 1 տարի է եւ Վերջին փուլում մենք այս ամբողջ իմի վերելով պետք է գանք որոշակի եզրահանգումների։ Ինչու այսպես եղավ։ Պարոն Քոչյան, պատերազմը ավելի վաղ դադարեցնելու մասին խոսակցություններ կան եւ ինչ։ Այո, չեմ ասի։ Եզրակացություն, երբ որ կգրենք, եւ դեռ շատ մարդկանց ունենք լսելու, որպեսզի դրանք համադրելով հասկանանք այդ հնարավորությունները կան, թե դա միայն Հայաստանից կարող է կախված լինել, Հայաստան-Ադրբեջան, ինչ թե ընդհանրապես աշխարհում տիրող իրավիճակ է, դա ուղիղ կապ կարող է ունենալ։ Պարոն Քոչյան, Զորաբ Մնացականյանի հրաժարականի փուլում հակասություններ եղան հրապարակային իր եւ վարչապետ Նիկոլ Փաշինյանի միջեւ, նաեւ ինքը ասում էր, որ այդ ժամանակ որ երկկողմ հայտարարության ստորագրումից տեղյակ չի եղել։ Այդ հարցը այսօր ուղղվեց ի վերջո պարոն Մնացականյանը տեղյակ է եղել այդ հայտարարությունից։ Մենք ունեցել ենք հարց, որտեղ հարցրել ենք պարոն Մնացականյանը հրադադարի պայմանագրի Եվ որ փուլում է տեղեկացնում։ Դուք կիմանաք եզրակացությունից։ Շուշի հետ կապված եք, պարոն Քոչյան, էլի Զորաբ Մնացականյանի եւ վարչապետի հարցերը տրվել են, բոլոր հարցերը տրվել են եւ կարծում եմ, որ հանձնաժողովը չեք լսում ինձ։ Հարց տվեցիք, բոլոր հարցերը տրվել են եւ մենք ստացել ենք այս պայդրության մեզ հետաքրող հարցերի պատասխանները։ Ինչքանով դա կառնչվի ամբողջության մեջ եւ հարցից հարց կծնվի թե չէ դա ցույց կտա մեր աշխատանքի հետագա փուլերը Իսկ ինչ առնչվող հարց պարոն Քոչարյան տեղ գյուղում ինչ է կատարվում տեղ համայնքում ազգային անվտանգության ծառայությունը բարելավում ինչ խոսեց դա ինչ է նշանակում դուք գոնե կարող եք պարզաբանել ինչ տեղեկություն ունեք հետ ենք հաշվել ադրբեջանցիները դեռ տեղում են Դուք պետք է ապավինեք մեր պաշտոնական աղբյուրների տեղեկատվության իսկ ազգային անվտանգության ծառայությունը կարծեմ 3 հստակ ներկայացրել էր, կարծեմ պարոն Ռուբինյանը նույնպես արձանագրել էր այն իրողությունը, որը այս պահի դրությամբ ես տիրապետում եմ։ Դրանից ավել տեղեկացություն չեմ կարող տալ, բայց հիմա որ գնամ իմ աշխատասենյակ, որոշ բաներ կճշտեմ եւ կարծում եմ երեկոյան ես հրավիրված եմ հանրային հեռուստաընկերություն, այնտեղ եթե այդ հարցը ինչի, անպայման դրա պատասխանը կտա։ Ուշադիր հետևեք հմեկին։ Պարոն Քոչյան, մի քանի օր առաջ Աննա Հակոբյանը հայտարարեց, որ պատերազմի օրերին Հայաստանում ունեց Հայաստանը 44-օրյա պատերազմի արդյունքում կամ հետևանքով Դա քնի շարժողի աշխատանքներ, մենք դա ենք ճշտելու։ 11000 դասեր։ Շատ լավ, շատ լավ։ Դուք հիմա վերցնում եք այն իրողությունը, 11000-ը դա պատահական թիվ չի, գուցե մի քիչ ավել է։ Մի մոռացեք, որ արագ զորակոչ էր արվում մասնակի եւ այդ զորակոչը շատ դեպքերում տեղ չէր ասում կամ հասնում էր մի քիչ ժամանակ հետո անznակազմը չեն կարողանում հավաքել իրար գլխի սպառազինությունը ստանում են ներկայանում են այդ իրողություններ ունենք եւ ունենք հազարների հասնող քրեական գործեր եւ այդ խնդիրը քնչական մարմիններում զինվորական քնչական մարմիններում դրանք բոլորը քնվում են եւ թիվը
որ հնչեցրել է, դա Հյուրից է հնչեցրել Տիկին Հակոբյանը։ Չեմ կարող ասել։ Ավելի վաղ կարծես թե Ալիևն է։ Ես կարող եմ ասել, լավ էլի։ Դուք Ալիևին հերիքա լսեք։ Ազատություն ռազմականը Հայաստանի Հանրապետության ազատություն ռազմականը։ Լավ եք անում, դե հիմա լսեք ինձ։ Ինձ հավատում եք։ Այդ թիվը, որ հնչեցրել է, անպայման այդ թվի հետ կապված քնիչ անձնաժողովը իր պարզաբանումները կստանա եւ երբ որ կհաստատվի 11-ը թե 12-ը, այն ժամանակ ես ձեզ հստակ ասեմ, քանի քրեական գործը հարուցվե, ուր է հասել այդ քրեական գործերը, որտեւ այդ ծավալը այնքան մեծ է, որ շուտ թե ուշ վերջին հաշվով այդ իրողությունների խորքային պատճառները պետք է հասկանանք, վերջին հաշվով մենք պատրաստված աշխատող չենք ունեցել, մարդիկ շատ դեպքերում պատրաստ չեն եղել, ծանոթագիրը ուղարկել են, եկել են, չպատրաստված գնացել են, դա բերել է խառնաշփոթի, դա բերել է շատ դեպքերում պանիկայի դրսևորումների, որը նաև արդյունք է այն իրողության, իրողությունն է, որը որ մենք տարիներ շարունակ մենք չենք կարողացել մեր աշխարհազորի, պատրաստված աշխարհազորի խնդիրը ունենալ, եւ դրա համար էլ երբ որ անդադ ասում ենք նախկիններում այսպիսի բան ա եղել, հիմա ասում են հերիք չի նախկինին ասես, բա որ նախկինում ա եղել, ոչ ենք ասի հիմա ա եղել, դա եթե պատրաստ լիներ, այդ 11,000-ը կարող էր պատերազմի ընթացքի վրա էական ազդեցություն ունենալ։ Պարոն Քոչյան, դուք ասում եք, թե մի քիչ շատ կամ մի քիչ։ Բայց հիմա տեսեք Զոհերի հարազատներին, Զոհերի հարազատներին չեք լսում ինձ։ Չէ, հարց ավարտեմ։ Բայց ինչի՞ երբ որ ես խոսում եմ, չեք հարցալին զուգահեռ։ Ես ձեր հարցին չեմ պատասխանելու։ Պարոն Քոչարյան, պատերազմի մեկնարկի հետ կապված նա տարբեր քննադատություններ կան, որ իշխանությունները սադրեցին Ալիևին եւ այլն եւ այլն, այս իմաստով կարող զրատմնացական այդ խոսքել եք, եւ արդյոք աշխարհակաղակական իրադրությունը այնպիսին էր, որ հնարավոր էր կանխել պատերազմը կամ հնարավոր չէ, այդ հարցը քննարկվել է։ Եթե ես ասեմ ոչ, կհավատաք ինձ։ Իհարկե, բա 5 ժամից ավել արտաքին գործերի նախարարի պաշտոնը զբաղեցրած, կարևորագույն պաշտոն պատերազմի ընթացքում զբաղեցած պրոֆեսիոնալ դիվանագետի հետ ինչ ենք խոսում։ Հենց այդ հարցերի պարզաբանումներն ենք ուզում ստանալ, որովհետև այդ հարցերից է կախված պատերազմ ինչու եղավ եւ կարար չլիներ։ Իսկ հստակ դիր գոշում այդ այդ իմաստով։ Ես կարծում եմ, որ հանձնաժողովի անդամներին բավարարեց, դրանով էլ դադարեցրեցին աշխատանքը եւ գնում ենք ամեն մեկս մեր աշխատությունը։ Նոր Նիկոլ Փաշինյանին երբ լսեք, Նիկոլ Փաշինյանին հրավիրելու ծրագրեր կան։ Նիկոլ Փաշինյան ինքն է ցանկություն հայտնել, որ անպայման պետք է հանձնաժողով չեմ ասի, դուք կիմանաք, երբ որ Փաշինյանը այստեղ կլինի, աշխատանքը կավարտենք, եւ պարոն Քոչյանը ես, ասինքն Ռոբերտ Քոչյանը չէ, դուրս կգամ, չի մենակով, նայեք իմ մեր փորձագետները։ Ես կարծում եմ, որ որտեվ ես տեսա, որ դուք սենսացիա եք մանգալի, ոչ թե ճշմարտություն։ Չէ, այսօր ավելի լավ մտոնորդ ասեմ, քան Սենֆոր, այսպես մեկ ուրիշ կարմիր պարոն Քոչյանը։ Ահա ներողություն, առաջին նախագահը անդրադառնալով ազգային ժողովի նախագահի հետ տեղի ունեցած միջադեպին ասել է, որ նա պետք է պաշտոնանկարվի, այո, Լևոն Տեր-Պետրոսյանը ասել է, որ պետք է Ալեն Սիմոնյանը պաշտոնանկարվի, դուք նման բանկը նախաձեռնեք, եթե վստահ լինեք, որ ձեր թիմակիցը թքել է քաղաքացու դեմքին, ըստ էության պարոն Սիմոնյանը չի դուք հետ վազող սպրինտերի մասին ոչ մի հարց չեք տալի։ Եվ որ հետ վազելով այդպիսի արագություններ բացը բանակում չծառայեց լինելով, կներեք։ Ուրիշ դուք Քոչարյան, այդուհանդերձ գործընկերոց շարունակելով, այո, պաշտոնանկության մասին էր խոսում առաջին նախագահ, դուք պատճառ տեսնում եք այդ միջադեպը, արդյոք պատճառ չէ։ Միջադեպը պետք է քննվի, որպեսզի պատճառները կարողանաս ճիշտ գնահատես։ Պարոն նախագահ, նախ դուք ինչ որ մի հատ անձնավորություն, որ ասում է թքել են աչքիս եւ աչքս վնասվել է, երբ որ Վլադիմիր Վարդանի ցանը հարված են հասցնում, դուք հետ ոնց որ թե անտեսել եք, գնում եք ծափահարություններ եք նկարում։ Ես տեսել եմ եւ ազատության բարձրախոսը եւ ձեր բարձրախոսը եւ մարդական տրամադրված լինելու, ես հասկանում եմ, ես հասկանում, շատ լավ եք անում։ Տեր Պետրոսյանը տեսակ հետ ասել, հարգելով Տեր Պետրոսյանի տեսակետը, այնուամենայնիվ դա ուսումնասիրման կարիք ունի։ Եղել է դեպքը այդպես, թե չի եղել այդպես, դա քննության առարկա պետք է լինի, այսպես ու ասելով չի, շատ ուրիշ բաներ էլ են ասում։ Պարոն Սիմոնյանը չի հերքում ըստերության։ Պատրաստվում եք, այսինքն ներողություն, պարոն Քոչարյան, պարոն Սիմոնյանը չի հերքում ըստերության, որ նման միջադեպ է եղել։ Ես չեմ լսել, որ պարոն Սիմոնյանը ասի, ես տվյալ անձնավորության աչքին թքել եմ, դա զմանը չեմ լսել, դուք լսել եք։ Հարց է տրվել, բայց նա նախընտրել է։ Ես չեմ լսել։ Չի հերքել համենայնդեռս։ Չի հերքել, ուրեմն հարցը շարունակեք պարոն Սիմոնյանին։ Ես չեմ լսել, բայց ես չեմ լսել, որ պարոն Սիմոնյանը ասի, որ ես թքել եմ տվյալ շարքային դաշնակցականի աչքին, այդպես բան չի եղել։ Եվ պարոն Քոչարյան,
Քոչարյան, քանի որ այդ միջադեպի հետ կապված դեռ հստակ չէ, այսինքն ինչ է լինելու։ Դուք տեղեկություն ունեք դատախազը միջնորդություն ներկայացնելու է Մհեր Սահակյանին անձնակազմի զրկելու հարցը։ Մհեր Սահակյանը երեք, երբ որ դուք այսպես սրտաճմլիկ հանդիպում եք ունենում ժամանակավոր կասարանում եկուսանից դուրս գալուց, այնպեսի դարակազմիկ մտքեր ասեց իրավաբանական ֆակուլտետը ավարտած անձնավորությունը որպես իրավաբան։ Մեկ հայտարարում էին, որ ձերքը կոտրված է, ձերքը այնպեսի շարժումների անում, այս կոտրված չէ։ Մեկ հայտարարում էր, որ ինքը ոնց է վազել, երբ որ կադրերում երևում է, որ ինքը հետ վազքով չի գնացել, այլ ուղիղ վազքով է գնացել, հիմա ում հավատան։ Մեկ տեսնում եմ, որ մարտական տրամադրված իր գործընկերների հետ, ինքը ոչ թե մասնակցում էր հանձնաժողովի նիստին, որտեղ քննվում էր բանակին և ներքին գործերին առնչվող հարցեր, այլ բոլորը այսպես գնացել էին հերոսին դիմավորելու։ Իսկ հերոսությունը որտեղ էր, Վլադիմիր Վարդանյանի ունքին, իսկ եթե հարվածը մի քիչ մի միլիմետր են կողմ լիներ, արդյունքը լիներ որ շատ ավելի ծանր։ Քանի որ դուք ձեր թիմակիցները այդ միջադեպից հետո հայտարարեցիք, որ այս ամենը ես գրառում եմ, արեք կարծացեք, եւ քրեա իրավական եւ քաղաքական գնահատական, կա արդյոք քաղաքական որոշում, որ այդ միջնորդագրի դեպքում կողմ եք քվեարկելու դատախազը։ Եթե դատախազը մտավ միջնորդությամբ, ես կողմ եմ քվեարկելու, որովհետեւ այդպիսի գործողություն հանդուրժել դա ստեղության, ես չգիտեմ, ծանր մարմնական վնասված կա, թե ինչ-որ բանի փորձ է։ Իսկ քաղաքական հետ շրջան մի հարցել եք քննիչ հանձնաժողովից, պարոն Քոչարյան։ Դուք մոռացաք ոչ որ քննիչ հանձնաժողովը։ Չէ, ես հիշում եմ, քանի որ դուք դիվանագետի եք։ Ես կարմիր վարչախոս ենք ոչ։ Դիվանագետի եք այսօր հարցակննել։ Ես ուզում եմ դուք ոչ փակագծերը չբացեք, բայց այդուհանդերձ ասեք, պարտության պատճառներից արդյոք մեկը այն էր, որ դիվանագիտությունը ճիշտ չէր աշխատել այդ օրերին։ Ես այդպեսի բացահայտ հիմնավորում տալ, բացարձակ ոչ իրավասություն ունեմ, ոչ էլ կարող եմ ասել։ Դեռ մեր աշխատանքը նոր մտել ամենավճռական վերջին փուլ։ Եվ դիվանագիտական աշխատանք, այո, մեր ժամկետները լրանում են, չէ՞։ Մենք մի անգամ էլ կդիմենք երկարացնելու, եթե նա տեսնում եք ակտիվ, հա, այսպես կոնտակտները, ինչքան էլ չցանկացող մի երկու հոգի կային, որոնք չգիտես ինչ վախերից ելնելով ասեցին, բա մենք չենք գա, որոնք զորաբնացական եկել է, Վարդան Օսկանյանը ինձ սրտով է հրաժարվում։ Ես ձեզ ասեմ, որ Արմեն Խաչատրյանը, եթե նկատել եք, մեր հանձնաժողովի բոլոր անդամների հետ ունի օրենսդրական նախաձեռնության առաջարկ, այն է կանոնակարգ օրենքում կատարել այնպիսի փոփոխություն, որ Տիրան Խաչատրյանը և մյուսները, Վարդան Օսկանյանը այսպես համեմված, չփորձեն խուսափել քննիչ հանձնաժողովի հրավերից։ Այո։ Եվ պարոն Քոչյան, ես ամեն դեպքում կուզեի դուք այդ դասալիքների թեմայի հետ կապված մի բան ասեք։ Ես ասել եմ, ուրիշ հարցեր կան։ Որոշում չկա։ Ո՞րն է։ Այդ պարտության պատճառները, եթե գիտակցենք ամեն մեկիս մասնակցություն ինչքան է, դա էլ կա։ Պատերազմից խուսափողներ են ունեցել, դասալիքներ են ունեցել, դավաճաններ են ունեցել, հրաշալի կռվողներ են ունեցել, վերջին հաշվով բա ճակատի մի հսկայական հատված պաշտպանվել է Մարտակերտից, նաև այդ պաշտպանողների կյանքի գնով։ Եվ զոհվածները իրենց կյանքի գնով են պաշտպանել մնացած ապրողներիս համար։ Երրաբլուրը դրա հենց վառ օրինակն է, որտեղ մեր երկրի պահապան հրեշտակներն են, իսկ չմեզ ստիպեն, որպեսզի մենք մեր պարտությունից դասեր քաղենք։ Դա կարող են դիվանագետները, զինվորականները, սովորական կառավարիչները, ամեն տեղ մենք պետք է արձանագրենք իրողություններ, որի դասեր քաղելը խոսում է, պետք է խոսի այն բանի մասին, որ այս հանձնաժողովի խնդիրը պետք է միտված լինի թերությունները ոչ միայն վերացնել, այլ առաջընթացի հնարավորություն տա մեր անվտանգային համակարգին։ Շնորհակալություն։ Ես այս պայմանությամբ անհրաժեշտություն չեմ տեսնում, դա նշանակում է, որ այս ժամերը, որ մենք անցկացրել ենք նախկին արտգործնախարարի հետ, իրենք կարծում եմ, դու այդ կարծիքին ես, պարոն Խաչատրյան, ոնց ես կարծում։ Կարող էլի կանչեք զորամնացին, ասում եմ, չէ, ամբողջ ծերեկատվությունն է կայացած։ Ամբողջությամբ ուրիշ բան, որ պարոն Զորաբնացականյանին եւ գլխավոր շտաբի ներկապետին եւ պատերազմի ընթացքում Մոնի Գասպանի այս արձանագրումներից հետո մեր աշխատանքը ավելի այսպես շատ անկասելի ընթացքի մեջ է հայտնվում, նաև չեկողների մասով։ Չեկողները թող մտածեն, եթե մտածում են չգա, իրաց խնդիրն է։ Օսկանյանը, եթե մտածում է չգա, չէ՞ որ եկել է Զորաբնասականյանը։ Նախարարը։ Ասում են,
Ով ասում։ Ախմախներին քիչ լսեք։ Լուրջ եմ ասում։ Անաչար մի որքան, անաչար որ ասում են անաչար չի, թող գան մեզ վերահսկեն, մեր ընդիմադիր գործընկերները, որոնք մարտական են տրամադրված Վլադիմիր Վարդանյանին հարվածելուց հետո։ Թող գան այստեղ, այստեղ, բա որտեղ, ոնց անաչարությունը ոնց են իրանք վերահսկելու։ Բա այդքան որ կասկածում էին, ինձ զանգում են, ասում են, կարող ենք մենք մի հատ ծանոթանանք ձեր արձանագրումներին։ Ասում եմ, ոչ։ Թող գան աշխատեն։ Այո։ Անձնաժողովի անդամ, հա, պաշտպանության անձնաժողովի անդամ են, բայց հրաժարվել են քննիչ անձնաժողովի աշխատակցին։ Այո։ Ոչ, իրանք քաղաքական հայտարարությունից պետք է հրաժարվեն, որից հետո ունենան հնարավորություն մասնակցել քննիչ անձնաժողովի աշխատակցին։ Պարոն Քոչարյան, շատ կարևոր բան էլ ասեցի, արձանագրեցի, քեզ խորհուրդ եմ տալի, իրոք ախմախներին քիչ լսես։ Գնացի։ 11000 դասալիք ունեցել ենք, պարոն Քոչարյան, այդ շատ է, էլի քնարկում։ Լուրջ ես ասում։ Հա, Աննա Հակոբյան ասել 10000։ Հիմա էստես խորհուրդ եմ տալի, այդ թվի հստակ ճշգրտում է, իրականացնեք կամ զինվորական դատախազի մոտ։ Կամ դատարանի որոշում չունենք, ոնց տենց հայտարարություն արել։ Լուրջ ես մեղադրանքներն եմ ասում։ Այդ թիվը ճշտեք։ Մենք ճշտելու ենք որպես քնիչ անձնաժողով։ Չի լսում։ Ես շատ բան գիտեմ։ Բայց ես ձեզ կպատասխանեմ, քննիչ անձնաժողովի այդ հարցի պարզաբանումը ստանալուց հետո, բայց եթե դուք շտապում եք, քանի տղա ունես։ Դատան ես արդեն տղա ունեցելուց ուրեմն այդքան չշտապում, լսի։ Մի շտապի։ Որովհետև այդ թիվը կարա հենց վաղն էլ ճշտեք, Արգիշտի Քարամյանի գրասենյակի զինվորական դատախազին, խնդիր չկա այդտեղ, բայց որ թիվը շատ մեծ է եղել, դա կարող եմ արձանագրեմ որպես փաստ։ Այ այդ թիվը պետք է մեզ չլիներ, որովհետև եթե պետությունը մտնում է պատերազմի մեջ, ամեն մեկը իր ամասով պետք է իր մասնակցությամբ նպաստի հաղթանակին։ Նույնիսկ պարտությունը եթե լինի, մենք բոլորս պետք է ոչ թե մեղավորներ մանգանք, այլ հասկանալ։